բարել ինձ համար ոնց որ ինքնարտահայտում լինի։ Երջանկություն կարելի ասել։ Շատ մեծ հոգեկան բավականություն է ապարգևում։ Բարը ամեն ինչու բառն է մեղավոր։ Ամեն ինչի ճակերտավոր մեղավոր պարը 2006 թվականից սկսած նույն հասցե է բերում տարբեր մասնագիտությունների տեր կանանց, անկախ տարիքից։ 66 տարեկան։ Ես 69։ Չեմ ճակցնի, 73։ Հայկական պարերից մինչև լատինամերիկյան, անգամ վալս և այլն։ Խմբի ավակը մասնագիտությամբ արվեստաբան Տիկին Վեհանուշն է, ով այստեղ լրացնում է պարելու բացը։ Մեծ հաճույքով են գալիս, ինչքան էլ հոգնած լինենք, ինչքան էլ զբաղված լինենք, ես կարծում եմ խումբը կարող է հաստատել, բոլորը ասում են, 2-5 օրերը մեզ ոչինչ չասեք, մենք զբաղված ենք, ինչ ունենանք, չունենանք, մի կողմ դրած գալիս ենք, քանի որ սա մեզ շատ մեծ հոգեկան բավականություն և դրական դիցքեր է հաղորդում։ Իսկ պարարվեստի հետ ծանոթացնողը Վանուշ Խանամիրյանի անվան Հայաստանի պարարվեստի գործիչների միության անդամ Աշոտ Օհանյանն է, ով տարիներ շարունակ աշխատել է պարային խմբերի հետ, բայց ասում է, այս տարիքային խումբը յուրահատուկ է։ Այս տարիք հետ աշխատելը դա մեծ հաճույք է պատճառում, եթե կարողանում ես դիմացին տալ ամենը ու ինքը ստանում և այդ դրական էներգիան վերադարձնում է քեզ, դա ամբողջ մի ձեռնարկություն է։ Ոչ միայն պարային քայլերն ու շարժումները, այլ պարի լեզուն սովորելու, էներգիան ստանալու և առողջ լինելու հետևից են գալիս տարբեր մասնագիտությունների տեր մարդիկ։ Տիկին Մանուշը խմբի բժիշկներից մեկն է։ Ունենք բժիշկներ, լեզվաբաններ, թարգմանիչներ, բժիշկներից ունենք լաբորատոր աշխատող պատոմորֆոլոգ, անեսթեզիոլոգ 2 հատ, շատ-շատ խայտաբղետ խումբ, բայց մենք դառել ենք ընտանիք։ 15-18-19 տարի ավելի շատ էինք, այսպես մաղվես մնացինք են պատրիոտները։ Այսպես այս փոքրիկ, բայց ջերմ ընտանիքում պարելու հետ մեկտեղ նշում են նաև բոլոր առիթները, սկզբում երեխաների, հիմա նաև թոռնիկների։ Ես շատ լավ ընտանիք ունեմ, 3 զավակ, 6 թոռնիկ, լավ ընկերություն, լավ բարեկամություն, բայց պարը իմ կյանքի անձնական մասնիկն է, որ միայն ինձ ա պատկանում, այստեղ ստանում եմ ուշ, եռան, երջանկություն։ Խմբի հնաբնակներից է նաև Տիկին Սոնյան, ում ոչինչ չի խանգարում այցելել պարի դասերին, անգամ ոտքի ցավը։ Ի դեպ, ընտանիքի անդամների արձագանքը նույնպես ոգևորող է։ Տղաս աղջիկս ուրախանում էին, որ ես պարում եմ, նույնիսկ այդ խնջույքների բանի ժամանակ, մանավանդ իրենց խնջույքներին, երբ որ մաման պարում էր, իրանք շատ ոգևորվում են։ 15 տարուց ավելի է, ինչ Տիկին Էլիզան հաճախում է պարի, բայց նախ կինում ևս պարել է։ Բարել ինձ համար ոնց որ ինքնարտահայտում լինի նաև, մենք մարզումներ ենք անում, հետո պարում ենք, մարզումներից կոպվում ենք, ավելի բացվում ենք, պարը ինձ համար հաճույք է, կարելի ասել, որ կտրվում եմ կենցաղից, աշխարհի կյանքից և ամբողջովին սենց տրվում եմ պարին։ Դե իսկ հումորն ու բարձր դրամատրությունը այս ուրախ ու էներգետիկ խմբից անպակաս է։ Կարող ական հասնեն ստեղ, ճնշումը բարձր, ճնշման դեղը խմիուք հա պարապմունքի։ Ավակը ասում է, Աշոտյան, աչքի տարաշ ծերացանք, բայց չէ։ Ապրիլի 29-ն ամբողջ աշխարհում նշվում է որպես պարի միջազգային օր, որը տոն է բոլոր պրոֆեսիոնալ պարողների և նաև նրանց համար, ովքեր այս կանանց նման սիրում են պարել, մնալով միշտ երիտասարդ ու կյանքով լի։ Աննա Գարեգինյան, Սնեժան Աչալյան, Առավոտշնթում։Շարունակությունը դիտեք Շանթ Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Ի դեպ, տեսադրան բաժնում կգտնեք Շանթի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։